Arașnortvețing, naiv, haka corupțion comite, ceva vor ilujamana, chef naiv, haka corupțion dataraneri, haka corupțion comite, hamar menka șatavarțeri, alt standard, samanețing, evan jamana gel, șat banaveci car, me artarați banaveci, tenci canove artar vor. Իրավապահ համակարգում տարբեր աշխատավարձներ լինեն եւ մենք այն ժամանակ շատ պարզ ասցինք մեր մոտիվացիան, որ մենք հիմա դա անում ենք, որպեսզի հետո ինչ որ առումով ստիպված լինենք մնացած համակարգերում էլ նույնպես աշխատավարձերը բարձրացնել, հասկանալով, որ սա հանրային հնչեղության առումով այդքան էլ բան չի, այդքան էլ ականջահաճո եւ ակնահաճո չի եւ մենք շարունակելու ենք այդ ճանապարհը, այո, առաջիկայում նաեւ դատական համակարգում լինելու են աշխատավարձերի նոր բարձրացումներ, արդեն եթե չեմ սկարվում շրջանառության մեջ է մասնավորապես վճռաբեկ դատարանի եւ սամադրական դատարանի դատավորների աշխատավարձի բարձրացման թեման, ընդհանրապես մեր օրակարգում կա դատավորների աշխատավարձը բարձրացնելու թեման, նաև դատախազական, քնչական մարմիններում մենք իհարկե էլի ասում ենք, մեր մոտիվացիան, մենք օրինակ երեք մի քննարկում ունեինք, բնականաբար որևէ այսպես հուսով եմ, որ ազնիվ պաշտոնյանները այս միտքը իրենց վրա չեն վերցնի, մեր քննարկումը կոռուպցիայի մասին էր եւ մենք խոսում ենք կոռուպցիա երևույթի հոգեբանության պատճառահետևանքային կապերի մասին, բայց ի վերջո եզրակացությունը հետեւյալն է, որ ինչ այդ բոլոր գործոններով հանդերձ, այնուամենայնիվ կոռուպցիայի անկյունաքարը պետական պաշտոնյայի ցածր աշխատավարձն է։ Հասկանալի է, որ կան գործոններ, հասկանալի է, որ կան բազմաթիվ պետական պաշտոնյաներ, որոնք նույնիսկ ցածր աշխատավարձի դեպքում կոռուպցիայի մեջ չեն ներկայանում եւ այլն եւ այդպես շարունակ, բայց միևնույնն է, անկյունաքարը, հիմքը կոռուպցիայի ցածր աշխատավարձն է, իսկ թե կոռուպցիան ինչպիսի աղետներ է բերում եւ ինչպիսի նեգատիվ ազդեցություն է ունենում շարքային քաղաքացու, ասենք ընդհանուր սոցիալական անապահովության համակարգից օգտվող քաղաքացու կյանքի վրա մենք բոլորս գիտենք եւ հետեւաբար այս կամքը մենք պետքա ցուցաբերենք եւ նախորդ օրվա մեր քննարկման մասին էլ պատմեմ, երբ որ մենք բյուջետային մեր անելիքներն ենք քննարկում, խոսում ենք ճգնաժամերը հաղթարարելու եւ այլն մասին, այդպեսի մի միտք էլ հնչեց, որ իրականում ճգնաժամը նաև այն, երբ որ ասենք օրինակ պետական պատասխանատվություն ունեցող մարդիկ, ընդ որում սկսած զինվորից, փրկարարից եւ այդպես շարունակ, իրենք պատշաճ աշխատավարձ չեն ստանում, դա արդեն ճգնաժամ է։ Եվ մենք պետքա, այո, գնանք հետևական այս ճանապարով, որպեսզի մեր երկրում պետական ծառայությունը, ասում են, փրկարարից, զինվորից սկսած, ստանան բարձր աշխատավարձ։ Եվ սա մեզ համար քաղաքական նպատակ է։ Իսկ այո, այս ճանապարհին ես լիովին համաձայն եմ ձեզ հետ, պարոն Անդրեասյան, որ հատկապես արդարադատության համակարգի արդյունավետության բարձրացումը ինքը շղթայորեն բոլորի բարեկեցության վրա ազդող գործոն է, եւ սա ակնհայտ է, եւ ուրախ եմ, որ մենք այդ քաղաքական կամքը ցուցաբերում ենք եւ գնում ենք առաջ։ Խնդրեմ այլ դիտարկումներ չկան, ըստ այդմ հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։